Ան, Վլադը շատ լավ անր է դառնում երեխու վրա։ Բայց դու էլ ես հասկանում, թե ինչի է Վլադը այսքան ուշադ իր երեխու հանդեպ։ Ինքն էլ իր պատճառներն ունի։ Ինձ պետք է որ ես երեխուս վերցնեմ, Վլադ, արագացրու։ Անտեն ինչ ես ուզում ինձնից։ Ուզում եմ, որ դու հասկանաս, որ դու քեզնից բան չես ներկայացնում։ Ո՞վ է այդ տղամարդը, ում է դա խոսում։ Չգիտեմ, ինձ անծանոթ է։ Լավ, լսի ռոբո, հիմա ինչ ես անում։ Ժակլինի թողնում ես ու դրա փոչին ես նստում։ Նան էստեղ, հա՞։ Աստեղ ինչ որ բանա պետք փոխանցեմ։ Չէ, չէ, շնորհակալություն։ Ուղղակի ուզում եմ իմանալ երկրորդը թե ինչ։ Եկել եմ իրանից։ Սի հետ եկավ։ Դեպի երազանք 2 այսօր Armenia Premium-ի եթերում։